Մենք ունենք երկու սարք, նրանցից առաջինը նախատեսված է մեխանիկական էներգիան էլեկտրական էներգիայի փոխակերպելու համար, այսինքն այստեղ աշխատում է նույն մեխանիզմը, ինչ որ աշխատում է էլեկտրակայանների մեծամասնությունում, պտտելով գեներատորը ստանում ենք հոսանք։ Այսպես։ Դժվար է պատկերացնել այսօր մեր իրականությունը, Հայաստանի Հանրապետությունը, եթե չլիներ 52 տարի առաջ ստեղծված ֆիզմատ դպրոցը։ Ֆիզմատ դպրոցը տվել է և գիտնականներ, և ընդհանրապես ցանկացած ոլորտում բարձակարգ մասնագետներ, աշխատողներ։ Ֆիզմատ դպրոցը ըստ իս առաջին հերթին կրթական միջավայր է։ Հավաքվում են մարդիկ, որոնք բոլորն ունեն լավ կրթություն ստանալու ցանկություն։ Շատերը նաև դրանից հետո Մոսկվայում են սովորել դպրոցն ավարտելուց հետո, նաև ամերիկյան տարբեր բուհերում բան, բայց առաջինը սկսում են դրանից, որ ես ֆիզմատ դպրոցն եմ ավարտել։ Ֆիզիկա-մաթեմատիկական առարկաների բարձրակարգ ուսուցում ստեղծագործական մտքի զարգացմամբ։ Այս սկզբունքն արդեն կես դարից ավելի ուղեկցում է Խորհրդային Միությունում հիմնադրված առաջին ֆիզմատ դպրոցին։ Ֆիզմատ դպրոցը հատուկ ընթացակարգով ընդունում է արտակարգ ընդունակություններ դրսևորող աշակերտներին, իսկ կրթահամալիրի տնօրենը և ուսուցիչների մեծ մասը հենց դպրոցի նախկին սաներից են։ Բազմաթիվ խորը գիտելիքներ ենք տալիս, որը նույնիսկ բուհերում չեն անցնում այդպիսի թեմաներ։ 7-րդ դասանում կոչվում է ֆիզիկան մեր շրջապատում, 8-րդ դասանում շարժումների, մարմինների շարժման և փոխազդեցության լրացուցիչ գլուխներ, 9-րդ դասանում ասագիտություն, շատ յուրահատուկ առարկա, 10-րդ դասանում ֆիզիկայի օրենքներն ու պարադոքսները։ Բարձր դասարաններում մենք նույնիսկ արդեն հավասարահավասարի պես աշակերտների հետ դասեր ենք վարում։ Ֆիզմատ դպրոցի ուսուցիչները շատ ստեղծագործ ուսուցիչներ են, դա շատ կարևոր առանձնահատկություն է։ Այ եթե մենք կարողանանք մեր մյուս դպրոցներին որոշ չափով այդ մթնոլորտը, որ իրենց բնորոշ լինի, որ ուսուցիչը պետք է լինի ստեղծագործ։ 70 թվականին սկսել եմ դասավանդել ֆիզմատ դպրոցում։ Հավատացնում եմ ձեզ, այնտեղ դասավանդելը շատ ավելի դժվար էր, քան համասարան։ Երեխաները ուղղակի կլանում էին և այնպիսի հարցեր էին տալիս, այնպիսի մոտեցումներ կար, որ դու պետք է լրիվ պատրաստ լինեիր, որ նրանց կարողանա իր բավարարել։ Ֆիզմացի երեխան պատրաստ է հաղթահարել դժվարություններ։ Նա գիտի ինչի համար է եկել, գիտի իրեն ինչ է սպասվում և գիտի ինչ է վերջում նա ունենալու։ Կարծում եմ, որ այդպիսի մտածողությամբ մարդիկ են հաջողություն ունենում ի վերջո։ Ես արդեն որոշել եմ, որ պետք է դառնամ ֆիզիկոս, արդեն ունեմ միջազգային օլիմպիադաներից 3 մեդալներ, 1 արծաթ և 2 բրոնզ։ Ծրագրավորող լինելու համար պիտի լավ մաթեմ, մենակ մաթեմ չէ, ճշգրիտ գիտություններով, այսինքն պիտի իմանաս, այսինքն այդ մտածելակերպ պիտի ունենաս, իսկ ֆիզմաթը այդ մտածելակերպը տալիս։ Հետաքրքրվում եմ մաթեմատիկայով, ֆիզիկայով, հնարավոր է շարունակեմ գիտությամբ զբաղվեմ, բայց ուրիշ ուղությունները չեմ անտեսում, հնարավոր է զբաղվում ծրագրավորումով, ֆինանսական գործերով, դեռ կտեսնենք։ Մեր դպրոցի երեխաները զգացում եմ, որ կրթության նկատմամբ ավելի հակված են, քննությունների ժամանակ, երբ որ մինչև դասասենյակ մտնելը, քննության մտնելը, ամբողջ տարածքում երեխաների ձեռքին թուղթ ու գրիչ է, գիրք է, սրանով առանձնանում է հաստատ շատ-շատ դպրոցներից։ Դպրոցի հիմնադիր ակադեմիկոս Արտաշես Շահինյանի մասին ժամանակակիցները պատմում են, լինելով խոշոր մաթեմատիկոս, հիմնարար գիտելիքներ ուներ ցանկացած բնագավառից։ Իր հիմնադրած դպրոցում բազմակողմանի զարգացվածությունը և մարդկային որակները աշակերտին մատուցվող գլխավոր արժեքներից են։ Առանձին բաց դասեր են կազմակերպում աշակերտների համար, վերջերս եղավ Լոնդոնի մասին շատ լավ դասաժամ, աշակերտներն էին կազմակերպել այդ դասը, շատ նյութեր իրենք էին բերել, հավաքել, համախմբել։ Ֆիզմաթում բացի հիմնական դասերից, որոնք անցկացվում են շատ լավ մակարդակով, նաև կան առանձին խմբակներ, որոնք բոլոր այն աշակերտներին, որոնք որևէ առարկայում ավելի խորը գիտելիքներ են ուզում ստանալ, օգնում են այդ գիտելիքները ձեռք բերել։ Ինձ համար ամենակարևորը երևի ֆիզիկա առարկան է բոլոր առարկաներից, որ ես հիմա ուսումնասիրում եմ, բայց այդ 4 թվերի ու բանաձևերի մեջ անհնար է երևի ապրել առանց գրականության, առանց արվեստի, ու դրա համար
կարծում եմ, որ մեր դասերը դրանք ամբողջությամբ լրացրել են այդ պակասը։ Որակյալ կրթությունը ինքը այն կարևոր գրավականն է, որի միջոցով մենք կարող ենք մեր երկիրը իրականում առաջ տանել, հա, որտեվ եթե չկա որակյալ կրթություն, չի կարող լինել ընդհանրապես որակյալ տնտեսություն, չի կարող լինել որակյալ հանրություն։ Հիմա կարող ենք մենք փաստել, որ ստեղծվել է մի շատ հետաքրքիր կրթօջախ, որտեղ երեխաները ստանում են լուրջ գիտելիքներ, լուրջ աշխատանք են կատարում, շատ երեխաներ, որոնք աշխատասիրություն չունեն, թույլ են աշխատասիրությունից, նրանց համար դժվար է այդտեղ սովորելը։ Ֆիզմատդպրոցում այդ ծայրահեղ աշխատասիրությունը կա, հիմնարար գիտելիքներ են ստանում բազմակողմանի ավելի լայն սպեկտրով, և այդ իսկ պատճառով նրանք կարող են վաղը իրենց դրսևորել ոչ միայն ֆիզիկայի, մաթեմատիկայի բնագավառում, այլ ցանկացած բնագավառում։ Պարաները ըստ գույնի պիտի ճանաչի, գծային հետևելով բերի հայր գույնի դասը մատերը դնի, հա։ Շարունակի։ Շարունակի։ Բայց ավելի շփանը ժողան նախատեսված է։ Շփվում է։